Շահումյանի արտակ համբարձումյանի անվան միջնակարգ դպրոցի աշակերտները վերջերս կայացած հայասպետ մրցույթում առավելագույն միավորներով անցան եզրափակիչ փուլ, բարձր պահելով Արարատի մարզի պատիվը։ Գեղեցիկ միջոցառումներով ու տարբեր ասպարեզներում հաջողություններ գրանցած ծաներով աչքի ընկնող դպրոցը աննկատ չի եղել նաև կառավարության համար։ Արդյունքում դպրոցի մի շարք խնդիրներ լուծում են ստացել։ Դպրոցում կառավարության կողմից տրամադրված միջոցներով պարբերաբար կատարվել են շինարարական աշխատանքներ։ Վերանորոգվել է տանիքը, դպրոցի դասասենյակները, միջանցքները, կառուցվել է սանհանգույց։ Կառավարությունը այս տարի Շահումյանի դպրոցին ընթացիկ վերանորոգման համար տրամադրել է 30 միլիոն դրամ, ինչն էլ ուղղորդվել է կրթօջախի առաջնային խնդիրների լուծմանը։ Անմիջապես ստեղծեցինք հանձնաժողով, քննարկեցինք դպրոցում առկա շինարարական խնդիրները, առաջնայինը զատեցինք երկրորդայինից և որոշեցինք կատարել հետևյալ շինարարական աշխատանքները։ Շենքի հիմքը չխախտելու համար, ուրեմն առաջնայինը համարեցինք շենքի բետոնային սալվածքի կառուցումը, ապա շատ կարևորեցինք ջերուցման համակարգի վերանորոգումը, երկու բակերի մասնակի բարեկարգում, ցանկապատում, գլխավոր մուտքի բարեկարգում և մեկ դասասենյակի վերանորոգում։ Արդյունքում Շահումյանի դպրոցը աշակերտների համար կդառնա ավելի հարմարավետ, բարեկարգ ու գեղեցիկ։ Շահումյան գյուղի բնակչության ողջ մանկավարժական կոլեկտիվի և անձամբ իմ անունից խորին շնորհակալություն եմ հայտնում կառավարությանը դպրոցին աջակցելու և դպրոցի կողքին միշտ կանգնած լինելու համար։ Գոհար Ներսիսյան, Աղվան Հարությունյան, Լուրեր։